Այն կարքի խմածա գալիս, որ շալվարը թացը, գրվել ենք ինձ ծեծելա, ասել է այսքես կսպանեմ, մտածում է, որ ես անգամ իր անգիրոջ կամ աղբոր հետ էի։ Ինձ մարշուտն ու տակավարի այդ տակ ցեցին, որ ես մեռնեմ, հետո երեխին սպանեն։ Աղջիկը միջի մայր չի սիրում, ինքը որ գալիս է, տղուն ա ու սիրի գնա։ Տղա էր սիրում, թող տղայի հետ ամուսնանար։ Հասի աղջկան սպանում է, գնաց տեսա, որ ոտը դրելա երեխիս ողնաշարի վրա, ես ուզում եմ աղջկանը տսպանեմ, երեխեքին կտամ մանկատուն, հետո կանցնեմ հանրակացարային սիստեմին։ Մենության ուղի դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։